Բացահայտումներն այս անգամ Դավիթին ու ինձ տարել են Կոտայքի մարզ Քանաքեռավան, ուսումնագետ Աննա Նիկողոսյանի և լրագրող սցենարիստ Արման Ղարիբյանի տուն։ Շատ զարմանալի էր, որ Հայաստանում կա Թոմաս Էդիսոնի անվան փողոց, բայց ուսումնասիրելով քարտեզը հասկացանք, որ այստեղ բոլոր փողոցները կրում են ինչ-որ գիտնականների անուններ։ Հատկապես ֆիզիկայի ոլորտում։ Գյուղատնտեսական ձեռքբերումներից։ Շատ լավ է աճում այստեղ ծիրանը, խնձորը ու կեռասը։ Շրջագայություն 38 երկրում։ Այդ Արմանն է։ Աննան էլ մոտ է, կամ ավելի շատ, իսկ Աննան նույնիսկ ավելի շատ, ուղղակի ինքը չի հաշվելուց լավ չի։ Լավ չեմ հաշվում։ Մասնագիտական գործունեություն։ Ժամանակն է այդ արտոնությունները քննելու և աշխարհը ավելի առողջ փոխհարաբերություններով կառուցելու։ Դիրքավորվում եմ որպես ռեալիթի շոուների մեկնաբան։ Չէին սպասում։ Աննա Նիկողոսյանի և Արման Ղարիբյանի հետ։ Կիրակի օրը ժամը 12-ից դիտեք «Չէին սպասում.am» կայքում և մեր պաշտոնական յութուբյան ալիքում։ Հաղորդման գործընկերներն են Մառանիկ ընկերությունը, Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մառանիկ։ Լիա գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин.